Ես ոչ մի բանից գաղափար չունեմ։ Լսել եմ, շատ տխուր վիճակում են եղել, հա ուրիշ մինչև չգտնեն այդ երեխեքին, ոչ մի բան ոչ մեկս չենք կարող ասել։ Ընտանիքի հետ ծանոթ եք դուք։ Չէ, չէ, չեմ էլ ճանաչում սկի։ Իրանք կողքի շենքում են, ես տեղ։ Չեմ ճանաչում էլ։ Իսկ դեպքի մասին ինչ են խոսում, նույն բակում եք, հա, գտնվում, ինչպես է տեղի ունեցել, ինչ ա եղել ընդհանրապես։ Ականատես ա նայել։ Չէ, երեկ գործից եկել եմ, իմացել եմ, տենց բան ա եղել, գնացել ենք այնտեղ, բոլոր այնտեղ էին, ոստիկանություն, ամեն ինչ, հա։ Բայց տեղը չգիտեմ, ես ինչ ասեմ։ Հենց նրանց մի ասեն, որ խոսանք, օդում պետք է խոսանք։ Ինչ, չգիտեմ։ Կոնկրետ ոչ մի բան տենց հայտնի չի։ Գիտենք, խելոք լավ ընտանիք են, 5 երեխա ունի, միայնակ մայր ա, իր երեխեքին մի կերպ պահում ա, աշխատում ա։ Չգիտեմ, այդքանը գիտեմ, որ լավ մարդիկ են, խելոք երեխեք են, թե ոնց ա եղել, ինչ ա եղել, շատ ցավում ենք, բայց դե տենց ասում են, այնքան բաներ են ասում, այնքան կոմենտարիա են գրում, որ մեկին հավատաս, աղջիկ ջան։ Հա, ասում են, որ ուզեցել են անցնեն, իբր փոքր ընկնելուց ա եղել, մեծ ուզեցել ա օգնի, ինքն էլ ա ընկել։ Բայց ով ա տեսել, անձամբ ես չեմ տեսել, կոնկրետ ոչինչ չեմ կարա ասեմ։ Շատ ցավում ենք, շատ։ Բայց ինչ կարանք անենք։ Գիտենք, որ շատ լավ մարդիկ են, խելոք լավ երեխեք են, բակում, էդ իմ հորանց տունն ա, հյուր եմ եկել, բայց դե ինչ ասես, ձենները լսված չի։ Իրանց համար քաշված ապրել են։